Նոյեմբերի 20-ից 24-ը անցկացվել է հատուկ համահավաք ջոկատի կիրառումը զանգվածային անկարգությունների կանխման և խափանման հատուկ օպերացիայում, թեմայով հրամանատարաշտաբային զորավարժություն։ Զորավարժության ակտիվ փուլին ներկային ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, նաև Կոտայքի մարզպետ Արարուն Սահակյանը։ Մինչ զորավարժության մեկնարկը նրանք ներկայացրին ստորաբաժանումների սպառազինությունն ու տեխնիկան։ Զորավարժությունը ղեկավարում էր ոստիկանության զորքերի հրամանատար ոստիկանության գնդապետ Հայկ Բաբայանը։ Մասնակցում էին ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի, Երևան քաղաքի վարչության, պետական պահպանության ու քրեական ոստիկանության գլխավոր վարչությունների, տնտեսական, բժշկական, փորձաքրեագիտական, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների վարչությունների, պարեկային ծառայության, օպերատիվ կառավարման կենտրոնի և ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ստորաբաժանումների ծառայողներ։ Զորավարժությունն անցկացվեց մի քանի փուլով։ Զանգվածային անկարգությունները խափանելու և հասարակական կարգը վերականգնելու նպատակով սկսվում է հատուկ օպերացիա։ Հատուկ նշանակության գումարտակի ծառայողները վնասազերծում են անօրինական զինված խմբավորումներին և արգրավում մեքենայում գտնվող զենք զինամթերքը։ Կատարվում են մարտավարական գործողություններ, օգտագործելով հատուկ տեխնիկա։ Հատուկ համահավաք ջոկատի խմբերը բարձր պրոֆեսիոնալիզմով կատարեցին իրենց առջև դրված խնդիրները։ Զորավարժության նպատակն էր կատարելագործել ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ շտաբի և հատուկ համահավաք ջոկատի գործնական հմտությունները, զարգացնել ընդգրկող ուժերի և միջոցների համագործակցությունը։ Զորավարժության ավարտին տեղի ունեցավ ծառայությունում աչքի ընկած ոստիկանների պարգևատրման արարողություն։ Նոյեմբերի 24-ին Եղիրուժ մեր երկրի համար հանրային իրազեկման արշավի հերթական միջոցառումն է անցկացվել Գյումրիում, որին մասնակցում էր ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Միջոցառմանը ներկային նաև ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը, Օրենսդիր Մարմնի համայնքային իշխանության, ներքին գործերի նախարարության և ոստիկանության ներկայացուցիչներ։ Իր ելույթում Վահե Ղազարյանը փաստել է, որ Շիրակի մարզում և մյուս տարածաշրջաններում պարեկային ծառայության փորձը ցույց է տվել, որ կանայք ոչ միայն լիարժեք տիրապետում են պրոֆեսիոնալ հմտություններին, առաջեշտ մակարդակով կատարում ծառայողական պարտականությունները, նաև անձնվեր ծառայությամբ կարող են իրենց նպաստը բերել ոստիկանության հանդեպ հանրային վստահության ամրապնդմանը։ Ելույթի ավարտին ներքին գործերի նախարարը կանանց և աղջիկներին կոչ է արել ակտիվորեն ներգրավվել պարեկային ծառայության մեջ, իրենց ծանրակշիռ մասնակցությունը բերելով հանրային անվտանգության պահպանման և քաղաքացու իրավունքների ապահովման գործին։ Ներկաներին ողջունել է նաև Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը, նա փաստել է, որ պարեկային ծառայության ձևավորումը չափազանց կարևոր և արդարացված բարեփոխում է, քանի որ մարդիկ սկսել են տեսնել ծառայության նոր որակ, քաղաքացու հետ հարաբերությունների նոր մակարդակ, ինչի առանցքում քաղաքացու պաշտպանվածության մեծացումն է։ Վարդանանց հրապարակում Շիրակի մարզի բնակավայրերի Գյումրիի, Ամասիայի, Աշոցքի, Արթիկի, Անիի, Ախուրյանի համայնքները ներկայացնող տաղավարներն էին, տաղավարուներ նաև պարեկային ծառայությունը։ Միջոցառմանը Շիրակի պարեկները քաղաքացիների հետ շփումներում ներկայացրել են իրենց ծառայության առանձնահատկությունները, օգտագործվող տեխնիկական միջոցները, ծառայողական մեքենաները։ Որոշ քաղաքացիներ եկել էին հաստատիղներով և տեղում ներկայացրել դիմումներ։ Միջոցառումն ուղեկցվել է Գյումրու ժողովրդական գործիքների նվագախմբի կատարումներով։ Հիշեցնենք, որ պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելության մրցույթի դիմումներն ընդունվում են մինչև նոյեմբերի 30-ը։ Նոյեմբերի 20-ին ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանն ընդունել է ճշմարտության, արդարության, հատուցման և չկրկնվելու երաշխիքների խթանման հարցերով ՄԱԿ-ի հատուկ զեկուցող Ֆաբիան Սալվոլիին և մարդու իրավունքների պատասխանատու Բրենդա Վուկովիչին։ Հանդիպանը մասնակցում էին նաև ներքին գործերի նախարարության միգրացիա և քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանը, ներքին և արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչներ։ Արփինե Սարգսյանը ներկայացրել է ներքին գործերի նախարարության բնագավառում իրականացվող լայնամասշտաբ բարեփոխումների ընթացքը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված
անձանց հաշվառման գործընթացի մանրամասներ։ Ճշմարտության արդարության հատուցման եւ չկրկնվելու երաշխիքների խթանման հարցերով ՄԱԿ հատուկ զեկուցող Ֆաբիան Սալվոլին շնորհակալություն հայտնելով ընդունելության համար կարևորել է բարեփոխումներն ու այդ ուղղությամբ կատարված աշխատանքները։ Հյուրերը բարձր են գնահատել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հաշվառման գործընթացի ուղղությամբ ներքին գործերի նախարարության միգրացիա եւ քաղաքացիության ծառայության կատարած աշխատանքները, ինչի հիման վրա էլ իրականացվում են նրանց օգնությունների տրամադրման միջոցառումներն ու այլ գործողություններ։ Հանդիպանը քննարկվել են նաև ներքին գործերի նախարարության ենթակա ծառայություններում իրականացվող բարեփոխումները, ծառայություններում կադրերի պատրաստման եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Ոստիկանության բազումի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1995 թվականին ծնված Կարեն Լևոնի Ասոյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության բազումի կամ մոտակա բաժին կամ զանգարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1958 թվականին ծնված Աղվան Պողոսյանը։ Նա նոյեմբերի 17-ին դուրս է եկել Երևանի Կուրղինյան փողոցի շենքերից մեկի բնակարանից եւ չի վերադարձել։ Աղվան Պողոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալաթիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 39 0202 094 10 14 44 հեռախոսահամարներին։ Ներքին գործերի նախարարությունը ոստիկանության բարեփոխումների շրջանակում հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելություն մրցույթ։ Ընդունելություն մրցույթը նախատեսվում է պարեկային ծառայության մայրաքաղաքի եւ բոլոր մարզերի ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար։ Ծառայությունում կանանց ներգրավվածության բարձրացման նպատակով սահմանված 368 տեղերի գերակշիռ մասը 299-ը հատկացվել է իգական սեռի դիմորդների համար։ Մնացած տեղերը արական սեռի ներկայացուցիչների համար։ Ընդունելություն մրցույթին ընդառաջ ներքին գործերի նախարարության կողմից իրականացվել են լայնածավալ նախապատրաստական աշխատանքներ, որոնց շնորհիվ վերանայվել են որոշումներ, փոփոխվել են բժշկական որոշ սահմանափակումներ, հանրապետությունում մեկնարկել են իրազեկման արշավներ։ Փոփոխություններով նվազեցվել են ծառայության ընդունվելիս տեխնացուի հասակին եւ քաշի ներկայացվող սահմանային շեմերը։ Հասակը 160 սանտիմետրից 155, քաշը 50 կիլոգրամից 47 կիլոգրամ։ Մի շարք մասնագիտական եզրույթներ համապատասխանեցվել են միջազգային չափորոշիչների, իսկ նկարագրված հիվանդությունները առողջության հետ կապված խնդիրների վիճակագրական չափորոշիչներին։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են օգոստոսի 28-ից նոյեմբերի 30-ը ներառյալ։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել police.am կայք կամ զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով։ Որ ասեմ սիրում եմ երկիրս, երևի ոչինչ ասած չեմ լինի։ Որովհետև ամեն օր կարելի է բազմաթիվ նման խոստովանություններ լսել, որոնք մնում են խոսք ու գործ չեն դառնում։ Իսկ գործել է պետք։ Ես այս միտքը հաճախ եմ ունեցել, երբ տեսել եմ տարբեր խնդիրներ, որոնք եթե լուծվեին, մեր իրականությունը շատ ավելի անհոգ կլիներ։ Ու երազել եմ, որ չլինեն դրանք։ Բայց երազելով որ խնդիրն է լուծվել։ Ես կարող եմ օրն այնպես կազմակերպել, որ ոչ մի րոպե իզուր չանցնի։ Սիրում եմ, երբ ամեն բան կանոնակարգված է, ու նկատում եմ, եթե շեղումներ են լինում։ Իսկ եթե փորձ արվի կանոններ խախտել, ինձ ծանոթ է նաև խստությունը։ Ես պարեկ եմ, այսինքն էլ լուրջ եմ բարկանում ու անցնում, երբ խնդիրներ եմ տեսնում։ Իմ գործը հենց անտարբեր չլինելն է, օգնելն է մարդկանց և թույլ չտալը, որ խանգարեն նրանց։ Եվ հիմա ես երկիրը միայն բարերով չեմ սիրում, այլ ուղղակի ներկայանում եմ ծառայությամբ։